Namazık. Շնորհակալություն վերահաստատում եմ գործընկերներիս Արմեն Խաչատրյանի եւ Գևորգ Պապոյանի ասացը թմրանյութերի դեմ պայքարը մեզ համար ազգային անվտանգության հարց է, սատարումս եմ հայտնում Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը այս առումով, եւ պարոն Մինասյան, խնդրում եմ ձերիս կողմից կամ ձեզիսկ պատկանող մամուլի կողմից օդում կախած լուրերին հղում այս ամբիոնից առնվազն մի արեք, թե չէ կարող ագանք այստեղ ու սկսենք հարցնել, թե կոնկրետ ով ա ձեր այս մոտ նստած մարդկանցից վերջերս հրաժարվել Արիան անալիզ տալուց։ Շնորհակալություն։ Եզրափակ